Այսօր իր հոբելյանի արտիվ շնորհավորանքները ընդունում Շամիլ Սուլեյմանովը, ԽՍՀՄ-ի եւ Ադրբեջանի հետախուզության եւ հակահետախուզության վետերանն այսօր ղեկավարում է Ադրբեջանի ա... հատուկ ծառայությունների վետերանների հասարակական միավորումը։ Նա երկարատեւ կարիերա ունեցել հատուկ ծառայությունների շարքերում։ 60-ականների սկզբից նա աշխատել է պետական անվտանգության կոմիտեի հակահետախուզության Մեր ուսանողական տարիների նա եղել է ակտիվ երիտասարդության ներկայացուցիչ, Նաֆտայան Արժuna վերլուցական ֆակուլտետի, այն ժամանակ լավագույնը Ադրբեջանի Արժuna բերական ինստիտուտում, ֆիզիկական դասդիրակության խորութի նախագահը։ Վերջին կուրսում նկատել են ակտիվ ուսանողին եւ հravիրել են ծառայության պետական ավտանգության մարմիններում։ Անհրաժեշտ է նոր կադրեր, մտավորականներ, երիտասարդ մասնագետներ։ Շամիլ Սուլեմանովը ընդունվել է Մոգիլովի հակահետախուսական ուսումնարան, սակայն 1960 թվականի հունվարի վերջին Պակի 16 հազար աշխատակիցները կրճատման տակ ընկան, նրանց տվում են նաև դպրոցի շրջանավարտները։ Այդ ժամանակ Շամիլ Սուլեմանովը տեղափոխվել է Նաֆտային ոլորտ, սակայն հատուկ մարմիններ նոր հราวերը երկար սпасեցնել չտվեց։ Это меня вызывает КГБ։ Եվ հանկարծ ինձ հราวերում են պետական ավտանտակության կոմիտե։ Առաջին անգամ կադրերի ղեկավարի Օխնական Սամեդովը։ Ես ասում եմ, ի՞նչ է գուզում։ Նա ասում է, մենք ուզում ենք ձեզ կրկին հրավիրել աշխատանքի։ Սակայն Շամիլ Սուլեյմանովը հրաժարվել է անկան ժամանակ, երբ նրան անձամբ հրավիրել է Ադրբեջանի ԽՍՀԻ նախարարների խորհրդին առընթեր Պաքի նախագահ։ Զրույցը հաջողությամբ է ավարտվել։ 1961 թվականի դեկտեմբերին Շամիլ Սուլեյմանովը ցարայութան է անցել։ Այդ ժամանակ Ադրբեջանի Պաքի հակահետագուզության վարչության պետ Հեյդար Ալիևի ղեկավարության ներքո։ Ահա թե ինչպես է հիշում Շամիլ Սուլեյմանովը իրենց առաջին հանդիպումը расскажу свою автобиографию начал росо он периодически останавливаю Пот меքին ձեր ինքնակենտրոնացումը parberapar ճշտումեր ես զարմացած էի ինձ համար անհասկանալի էր դա արեցված էի ինչու համար այն նրան պետք այս բոլոր մնամասները իսկ երբ սկսեցի աշխատել նրա ղեկավարության ներքո ես հասկացա որ դրանով այդ մարդը կարողանում էր որոշել այդ աշխատակցի ապագա տեղը նա շատ լավ ինտուիցիա ունի HPS-ի հիշում է Շամիլ Սուլեյմանովը Ռալի վհատուկ ուշադրություն է դարձրել երիտասարդ աշխատակիցների ուսուցմանը իր եր, երկարատև եր, կարիերայի ընթացքում Շամիլ Սուլեյմանովը ծառայել է հետախուզությունում եւ հակահետախուզությունում այդտվում նաեւ արտասահմանում զբաղեցրել է նաեւ ղեկավար պաշտոններ 1991 թվականին նրա նշանակել են արդեն անկախ Ադրբեջանի ազգային ավտանգության նախարարության երկրորդ վարչության ղեկավար։ Այսօր վետերանը նշում է իր ծննդյան 85-ամյակը։